Լսի, բայց սուս, հազիվ նորմալ կարանք կովե խմենք։ Այ, մի ասա։ Ես գիտեի, ես գիտեի, ես գիտեի, որ մի օր այդ օրը գալու է։ Մամա ջան, բայց նե չի, որ էսի առաջի անգամն ա, որ դու մեր սուրճը հարամ ես անում։ Էդ ինչպես ես խոսում համաշխարհային աստղի հետ։ Մամա, էս էլ աստղագուշակ ես կարդացել։ Չէ, տղա ջան, SMS-ներս եմ կարդացել։ Հոլիվուդյան քասթինգ ստուդիայից տեքստ եմ ստացել, որ հրավիրված եմ քասթինգի գլխավոր երկրորդական դերի համար։ Հա? Կարող եմ իմանալ գլխավոր երկրորդականա ո՞րն ա։ Էդ երևի հա, որ հարսանիքում հարսնաքուրն են։ Չէ, մերը դե, որ իրանք թվա թե գլխավորն ինքն է, բայց գլխավորը իրականում ես եմ։ Մամ, կներես էլի, բայց ինչի ես վիրավորում։ Անկեղծ ասած, ես էլ չհասկացա, գլխավոր երկրորդականը ո՞րն ա։ Տղա ջան, գլխավոր երկրորդականը էն է, որ իրականում դու գլխավորը չես, բայց առանց քեզ էլ կինոն չի եղնի։ Հəbə։ Ա, էն երևի Շրեկի մեջի էշը, ա։ Դե դա զուտ օրինակ էր։ Չէ, աղջիկ ջան։ Այ օրինակ, եթե էս փալասը տղամարդ եղնիր, հմի մեջքդ փորիցդ փափուկ կեղնիր։ Օրինակ համար։ Լավ, էլի սկսաք էլ իրար միս ուտել, չի լինի մարդ մի օր վեր կենա, հանգիստ սուրճը խմի ու գնա գործի։ Մենակ չսես էլի Հրաչի մոտ կերտաս։ Չէ, Հրաչի մոտ չեմ գնում, բայց էլի Հրաչն ա գտե այդ գործը իմ համար ու անվտանգ գործ ա, ավտոտեղ սպասարկման ինչ-որ կենտրոն ա։ Հրաչն է չարի, հա։ Հա, ասեց, որ չի ուզում, որ էլ էլեկտրիկություն անեմ, ասեց, այդ վտանգավոր գործ ա։ Դրա համար էս գործն ա գտել։ Բա որ ասում եմ, Հրաչը կարգին մարդ ա, մամ, ինձ չես հավատում։ Բա։ I often dream նիքդ սոմեթի մեծ պոսոսոբլիլե ուպ ուպ բիսաուսե։ Ուй, էս ինչ լեզու ես անգլերենը, լրիվ ծեռառնոցի ա լսի։ Ծեռառնոցի դե չեմ սխալվի, անգլերեն բան է։ Ինչի՞ էր, to make fun of, պես մի բան էր։ Նայ, մամա, to նշանակում է երկու։ To նշանակում է համ նույնպես, համ շատ։ Եվ to նշանակում է դեպի։ Բայց քո ասած տուն նախադասության սկզբում չեմ հասկանում ինչ է նշանակում։ Էն օրը բան էր, խանութ էի գնացել, հերթի մեջ կանգնած եմ, լայնի մեջ, մեկը հետևից մի հատ երիտասարդ էր, գեղեցիկ, պես ասեց, «Օ», ասեց, «Միս, դու, you are looking good»։ Հասկացա, որ կոմպլիմենտ կենե ինձ, էլի։ Ասեցի, «Վայ», ասի, աչքով կուտաս, փու, փու, փու։ Էս կասիրը սեկրետ ընկավ, չէր հասկացա, թե ինչի կտկեմ։ Լավ, դուր մասին հետո կխոսենք, Սվետիկ ջան, ավելի կարևոր գործ ունենք այսօր։ Եթե վաղոյին կթվա, որ այդքան վախտ իմ հաշվիս կաբրե ուտեք պիտի պես անցնի, շատ կսխալվի։ Հա։ Այո, ես որ քթերից պիտի բերեմ, լսեցի բե։ Մամա ջան, բայց շատ դժվար ա լինելու, որովհետև վաղոն միամիտ չի։ Միամիտ չէ, բայց ագահ է, ագահ է, օ, ագահ է։ Հենց որ լսի, ինչ եմ որոշել։ Արի։ Արի նայ։ Էս բանը, էլի կորար։ Ստեղ աշխատում են այս քաղաքի լավագույն վարպետներից է, հասկացա՞ր։ Միքայել Ջաքսոնը։ Հո։ Մեր Մայքլը, Միքայել Ջաքսոն, այդ տղա, Դուն իմ մուսան ես։ Մայքլ Ջեքսոն, այ։ Հա։ Իր ավտոները ստեղ էր բերում։ Լուրջ ես ասում։ Ինչ եմ լուրջ ասում։ Էնի ավտո քշում էր, որ իրա շոֆերներն էին բերում ստեղ։ Ու բոլորը հայ էին, իրա շոֆերները բոլորը հայ էին, հա։ Մի մտածի, հուսախաբ չեմ անի։ Ես չեմ էլ կասկածում։ Հրաչ։ Հա։ Դե Արտյոմ ջան, քեզ մի բան եմ ուզում ասեմ, չգիտեմ ոնց ասեմ։ Այ մարդ, մի մտածի։ Իմ մաման արդեն մեծ կին է ու իրավունք ունի ինքնուրույն որոշումներ կայացնելու։ Բայց ես, բայց դու, բայց մենք, բայց իրանք, դու, բայց դու ինչ իմացար ես ինչ եմ ուզում ասեմ։ Հրաչ ջան, ես էլ եմ արդեն մեծ։ Իսկ դու։ Չէ։ Ոնց չէ։ Նկատում եմ, ես դեմ չեմ։ Բայց մենակ մի պայմանով։ Հա։ Եթե հանկարծ մամայիս նեղացրել ես, Է, ինչ։ Ես է կնեղանամ։ Այ մարդ, մամատ անենց ձեռքերում ա։ Ոնց որ էս ավտոները, էս վարպետների։ Արի։ Կարող է այսօր չգա։ Քա ինչ չի գա, աղջի։ Սի գնա եկեղեցի գնալու ժամն է։ Ու գիտես, ես զարմանում եմ, ոնց կարա մարդ հավատացյալ լինի ու այդքան խարդախ։ Քա ինչ հավատացյալ է, աղջի։ Եկեղեցի կերտան նշխարք ուտելու։ Բա։ Եկավ։ Մեկ, երկու, երեք։ Բինգո! Աչքի սրանք մաղարիչի առիթ ունեն։ Ոնց էլ չլինի, նշխարքից լավ բան կլինի։ Հələ իթամ տենամ։ Երևանն ենք ուղարկում։ Այո։ Օդանավով։ Այո։ Երևանն են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են $1.99 սենտ։ Սենսացիա, այ սենսացիան է սա։ Ձրի է։ Եթե դուք ունեք 401k-ներ կամ այլ retirement պլաններ ձեր գործատեղերից, ապա միայն դիմեք Legacy Partners-ին tax-free rollover-ներ կատարելու և ապահովելու ձեր եկամուտը ամբողջ կյանքով մեկ։ Քո տոնը սկսվում է այստեղ։ Cosmo Palace, ընտանեկան բոլոր միջոցառումների իրական կենտրոն։ Վայր, որտեղ հայկական ջերմությունը միահյուսվում է եվրոպական շքեղությանն ու նրբագեղությանը։ Սա պարզապես ռեստորան չէ, սա Cosmo Palace-ն է։ Grand Ridge Market Northridge և Granada Hills-ում նորաբաց խանութից կարող եք գնել սննդամթերքի լայն տեսականի, թարմ, բարձրորակ արտադրանք մեկ հարկի ներքո։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Աղա ջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե lease, թե buy տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Cars Tar Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Արաքս շաուրմա։ Family package-ներ առաքումով։ 3 location։ Համն անմահական։ DLA Renovations-ը լիցենզավորված ընկերություն է մասնագիտացած արևային էներգիայի, տանիքների եւ ամբողջական շինարարության բնագավառում։ ALA Renovations։ Ինչ ա եղել, քուր ջան։ Այ մարդ ձեր ձեները մարդու լեղաջակ են անում։ Հո բան չի պատահել։ Պատահել է, Վաղո ջան, էլ էլ ինչ չի պատահել։ Մամա ջան, հերիքա, սիրտը տես ուրախությանը չի դիմանա։ Սիրտս տեղ, Հա, օքեյ, անդուր կա։ Չէ, չէ, լավ է, լավ է, լավ է, լավ է, չեմ ուզում։ Դե ասեք էլի, այ մարդ մարդու լեղաջակ եք անում, ինչ ա եղել։ Մաման լոտոյով փող ա շահել, հիմա չի կարող հանգստանալ։ Փող ա շահել։ Ինչքան։ 500,000։ 500,000։ Չէ, չեմ հավատում։ Չէ, չեմ հավատացնես, որ քսե չի հավատաս, սայլուկ է, բայց չեմ։ Դոլար։ Չէ, ռուսականով, դոլարով ինչ։ 500,000։ Բա, բա, կես միլիոն, բա։ Ահա։ Տես, հույս սիրտը չթափես հանկարծ։ Դե ժողովուրդը ճիշտ է ասում էլի, այ մարդ։ Աստված մի դուռ որ փակում է, մի դուռ բաց է անում։ Բա, բա։ Այսօր գնացել էի հետազոտության։ Ասեցին լուրջ բուժման կարիք ունեմ։ Այ մարդ, ասում էի ումից պարտքով փող վերցնեմ այդ բուժման համար։ Մեդիկալս չի փակում։ Բա։ Հբե եղավ, հբե եղավ, Վաղո ջան։ Հարևան ենք, հայ ենք, դեդ կան փողի մեջ ինչ պարտք, ինչ բան, ես կուտամ քեզի, բայց պիտի կդորմ սպասես։ Ինչի, Քիմ ջան։ Դե չեմ կռնա հիմա էլի, որտեվ պիտի citizen դառնամ նոր, իսկ դիք պիտի սպասես, lawyer է, թուղթամասա է, բան, դե գիտե, բայց ոչինչ է, դորոման արժե սպասել։ Գիժ է ես կնիկ, այ մարդ։ Դու մի մտածի դրա մասին, այ մարդ, ես կստանամ կտամ քեզ։ Վաղո ջան, մի հատ աշ էստեղ բմբուլ կա։ Չէ։ Իսկ ստեղ փափախ կա։ Կարծե որ բանը, գիտես, ուրախությունից խելքս թռցրել եմ։ Այ տղա, քեզի տամ ումից ուզեմ հետո։ Մինչև սրտիս խորքը վիրավորում ես։ Բա եղավ, քուր ջան։ Վաղո ջան, լավ ես են գեշ է, քան թե էշ է։ Բա։ Դե լավ, դու գիտես, բայց որ հանկարծ փոշմանես, սարի պես կանգնած եմ։ Երբ ուզես կհանեմ։ 100%, Վաղո ջան, հենց որ փոշմանա, էլի կփոշմանեմ։ Ախ, չգիտեմ, սիրս, հետը գազերս, չգիտեմ։ Օֆ, ցավակը չեմ կռել։ Մամա ջան, ճիշտն ասած, ես չեմ հասկանում այս ամեն ինչի իմաստը։ Մենակ նրա համար, որ նախանձի։ Աղջիկ ջան, դու չես ուզի ես տղա թոռ ունենամ։ Ինչի՞։ Շտապողը տղա երեխա չի բերե, բա։ Դիք ներկայացման առաջին արարողությունն էր։ Արա, գեղեցկուհի։ Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Ինձ հետաքրքիր է, ինչքան փող կարող եմ ուղարկել Երևան ու ինչ պայմաններով։ Անսահմանափակ քանակությամբ 1%։ Հրաշալի է։ Ուրեմն ձերոնց կասես, այսօր մանր-մունր բաներով չզբաղվեն։ Հեսա 2 ժամ հետո մի մեշոկ փող եմ բերելու, ազիզ ջան։ Շատ լավ։ Դե հաջողություն։ Հա, մի հատ էլ հարց ունեմ։ Իսկ կարող ա կարենաք ինձ էլ այդ փողի հետ շիպինգ անեք, հա։ Ցավոք ոչ։ Օպսոս, որտեվ ձեր տոկոսները այնքան դուրս եկա, մինչև այնտեղ քիչ կնիարեի, էլի։ Դե հաջողություն, գնացեք, կգամ 2 ժամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ասեմ եկը ձեզ մոտենա։ Չէ, չէ, հենց այս նույն մեքենան է ինձ հետաքրքիր։ Կարող եք հանգիստ շարունակել ներկայացնել։ Լավ, 2021 թվի GLC 63։ Չէ, չէ։ Ինձ ներկայացրեք սրա ուղեղը ոնց է աշխատում։ Շատ արագ եւ անթերի։ Հա, էլի, որովհետեւ միշտ այտենց խնդիրներ են լինում։ Չես հասկանում, ուղեղ ունի, չունի։ Մեկ գնում է, գալիս է, ուզում է, չի ուզում։ Իսկ կարող է դուք մեքենաներից լավ չեք հասկանում։ Ինչ կա դե հասկանալու։ Մեքենա ուզում ես test drive անես, հասկանաս սիրում ես, չես սիրում, ինքն էլ ա ուզում, բայց ոչ մի տիպի չի ստացվում։ Մեզ մոտ տես խնդիր չկա։ Ահա, գիտեմ, ձեզ մոտ շատ եմ եղել։ Իսկ կարող է սխալ մեքենա եք ընտրում, կամ այն մեքենան, որը որ ընտրում եք, ձեր համար չի։ Իսկ կարող է այդ մեքենայի կողքին մի հատ 60-ականների հին մեքենա է կանգնած, ուզում ա իրան առնեմ։ Դե եթե տենց ռետրո մեքենաների մասին ենք խոսում, օգտագործած մեքենան ձեր համար չի։ Ըհը։ Դու չես հասկանում, որ ես ի սկզբանե էլ հասկացել եմ ինձ ինչ մեքենա է պետք երջանիկ լինելու համար։ Ու ես կհասնեմ այդ մեքենային։ Իսկ եթե չհասնեմ, թող մեքենա չունենամ։ Մեզ կներեք հիմա։ Սպասի։ Զարա, սպասի։ Մի րոպե սպասի, խոսանք։ Կկանգնես վերջը բացատրեմ։ Ինչ։ Ինչը ինչ։ Ես խոսացել եմ Քիմի հետ ու ինքը ինձ հասկացել է։ Ես գիտեմ, որ դու նվիրված ես իրան, բայց հիմա դու հիմարություն ես անում։ Դու չես հասկանում, որ ես քեզ Ես չեմ ուզում քո հետ խոսամ։ Մամ ջան, դե քեզ բարի կաստինգ։ Ապրես, ապրես, ապրես։ Հա։ Վայ, հեռախոսս։ Ուй, կներես, մամա ջան, ես ուղղակի։ Ուղղակի մեռա։ Մեռա։ Շատ։ Դու էլ։ Լսի, տուն մտավ։ Հա, հենց ու շուռ եկար, ինքը մտավ։ Ուխ։ Ցանկանում եք գնել օրգանիկ, թարմ եւ մատչելի սնունդ, շտապեք այցելել Aroma Market։ Aroma սուպերմարկետ։ Վայելեք լավագույնը։ Royal դեղատուն, դեղերի, հիգիենայի պարագաների լայն ընտրանի, պատվերների արագ ու անվճար առաքում, պատվաստումների իրականացում, հատուկ կարգի վիտամիններն այստեղ տրամադրվում են անվճար։ Royal դեղատունը ձեր տունն է։ Ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Մեր լավաշը հայկական բոլոր առիթների համար։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Միացեք Royal Travel-ին, գեղեցիկ ճանապարհորդություն դեպի Ֆրանսիա, Իտալիա, Շվեյցարիա, սեպտեմբեր 8-ին 15 օրով։ Հեռաձայնեք 818 487 8875։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Got into an accident? Don't stress. Pinnacle Auto Center handles the entire insurance claim process for you. We work with all major insurance companies and restore your vehicle the right way. Get a free estimate. Call 818-627-0707 today. Նարինե Ջելի, ցանկացած բարդության տորթերի պատվերներ Լոս Անջելեսում եւ Երևանում, 10 տարվա փորձառություն եւ ճանաչում Հայաստանում, համեղ, գեղեցիկ, տպավորիչ տորթեր ձեր առիթին համապատասխան, պատվերները հեռախոսով կամ անլայն։ Նարինե Ջելի, պատրաստում են սիրով։ Նոր առաջարկներ Դվի ընկերությունից։ Լազերային մազահեռացում արագ, առանց ցավի, անվտանգ եւ արդյունավետ։ Դեի երիտասարդացում։ Նոր ու գերժամանակակից սարքեր միայն Դվիում։ Ու հիմա հաստատ է տոմսը ինքն է կողծե։ Բայց այդ քո ինչին էր պետք։ Բայց դու էլ չես ուզի տղա ունենաս, հա։ Համբերությունը կյանք է, աղջիկս, կյանք։ Բայ, կյանք ասեցի, հիշեցի։ Կյանքս չի գրե քեզ։ Հա, պապ։ Ջոն ջան, մի հատ կոնյակ, մի հատ էլ քաղցր բան, առ արի տուն։ Պապ ջան, այսօր ընդհանրապես ավեշ չունեմ խմելու։ Այ տուրակով խմելու անուն տվեց։ Ասում եմ կոնյակ, առ արի տուն։ Չէ, մենակ ոչ էդի։ Բաժանորդն անհասանելի է, խնդրում ենք փորձել չներվայնացնել։ Պապ։ Այ պապ։ Հասկացա՞ր։ Performance, confortable, comunicazione, partecipazione։ Սվեր ջան, էս մաման տունը չի՞։ Դեռ չի եկել։ Էն ում սիրուն կնիկ։ Մենակ իմանաս, ամուսնյակդ այսօր մենակ լսելով հասկացել ա մեքենայի խնդիրները ինչում։ Չեղա մի անգամ իմ ձայնը լսելով հասկանաս, թե ես ներքուստ ինչ խնդիրներ ունեմ։ Ինչ ա եղել իմ մաման, ա։ Օй, մի ձևի Հայաստանը կարոտել եմ։ Հա, կա տենց բան։ Բայց մի նեղվի։ Հեսա մի քիչ աշխատենք, ընկնենք հունի մեջ, նորմալ լինի գործերնս, կաշխատենք ինչքան հնարավոր է շուտ գնանք գանք Հայաստան։ Դե հա, որ այդ լոտոյի պատմությունը իրական լիներ էլի։ Ինչ լոտո։ Մա՞։ Ինչ ա եղել։ Դե ինչ պետք ա եղած լինի, պարզ չի։ Վայ։ Տո հերն էլ անիծած, հա, մամ ջան։ Սարքել են իրանց Հոլիվուդը, եսիմ ինչ։ Պարզ չի, թե ոնց են առաջ գնում, կամ ծանոթով, կամ էլ սիրածներով էլի։ Ես քաստինգը անցել եմ։ Ինչ։ Ինչ։ Գլխավոր դերակատարուհու տատիկի դերն են տվել։ Դե տեն էլի, որ ասում եմ գլխավոր երկրորդական։ Հա, բայց ինչ ա եղել։ Բայց այդ հերոսը 20 տարեկան է։ Ա, քո համար ինչ տարբերություն։ Չեք հասկանա այդ տղա։ Դիք նշանակի, որ այդպես մենց կերևամ, ու եթե ես ընդունեմ, դիք, ուրեմն ես ուրեմն այդքան հասուն եմ։ Հիմա պետք է որոշում կայացնեմ, համաձայնվեմ, թե չհամաձայնվեմ։ Հա, մամ ջան, բայց ինչ կա, ամեն տարիք իր գեղեցկությունն ունի։ Իսկ գեղեցկությունն էլ գիտես հենց ինչ ա, մարդու ներդաշնակությունը։ Սոնց ինչս չէին ասել, բայց ներդաշնակություն չէին ասել։ Մամ, դու քեզ ընդունի նենց, ոնց որ դու կաս ու հավատա, դու կլինես աշխարհի ամենաերջանիկ կինը։ Հա։ Հա, Զարա ջան, սա ինչ կա։ Հա, քա ինչ կսե։ Հիմա տելևիզոր միացրալ է։ Ուղիղ եթերում առաջին լուրերն են։ Տղամարդը ձերբակալվել է կեղծ լոտոյի տոմս իրացնելու փորձի արդյունքում։ Հենց էս էլ այդ լոտոն ա էլի, որ ասում եմ։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։ Այսօրվա համար իսկապես լրիվ բավական էր։ Մի րոպե էլի, մամ, մի հատ կբացատրեք, էդ ինչ լոտոյի պատմություն ա։ Չես հասկանա։ Բոլոր խարդախների վերջը սիգ է, տղա ջան։ Էդ է։ Ես սեցի սորվա մր հերիք է, չէ՞։ Բա։ Բա։ Ես եմ, ի՞նչ ա թափի, ես եմ։